Իշխանություն լրատվականի տրամադրության տակ են հայտնվել Երևանի թիվ 134 դպրոցի 9-րդ դասարանի ծնողական չաթի նամակագրությունները, որոնք վկայում են, որ տարիներ շարունակ ծնողներից պարբերաբար դրամահավաքներ են իրականացվել, հավաքագրված գումարներով ըստ նամակագրությունների դասղեկի համար ձեռք են բերվել Casio բրենդի ժամացույց, թևնոց, թանկարժեք նվերներ, նվեր-քարտեր, ծաղկեփնջեր եւ կանխիկ գումարներ, իսկ ծնողներից պահանջվել է նաեւ վճարել դասասենյակի դռան վերանորոգման, մաքրության ծառայության, մաքրության պարագաների եւ նույնիսկ ամբողջ դասասենյակի վերանորոգման ծախսերը։ Ըստ նամակագրությունների ծնողական ժողովներից մեկի ժամանակ դպրոցի տնօրենի գործառույթներն իրականացնող Գոհար Ազատյանը հայտարարել է, որ ծնողների միջոցներով պետք է վերանորոգվի նաեւ ամբողջ դասասենյակը։ Չաթի բովանդակությունից ակնհայտ է դառնում, որ ծնողների զգալի մասը դժկամությամբ է մասնակցել այս դրամահավաքներին։ Նրանցից շատերը գրել են, որ ստիպված են գումար փոխանցել միայն այն պատճառով, որ իրենց երեխաները չենթարկվեն խտրական վերաբերմունքի։ Ծնողները նույնիսկ կեսկատակ, կեսլուրջ նշել են, որ տները պիտի վաճառեն, որպեսզի կարողանան կատարել դպրոցի պահանջած վճարումները։ Ավելին, նամակագրություններում ծնողները բաց տեքստով նշում են դրամահավաքներին մասնակցելու հիմնական պատճառը վախն է, որ գումար չտալու դեպքում երեխաների քթերից են բերելու։ Այս արտահայտությունները մի քանի անգամ է հանդիպում հաղորդագրություններում եւ ներկայացվում է որպես դպրոցում ձևավորված ոչ պաշտոնական կանոն։ Միաժամանակ մի շարք ծնողներ իշխանություն լրատվականին հայտնել են, որ դրամահավաքներին հրաժարվելուց հետո իրենց երեխաները ենթարկվել են բուլինգի եւ մեկուսացման։ Նրանց խոսքով երեխաներին դուրս են թողել դասարանական միջոցառումներից, չեն ընդգրկել նկարահանումներում, իսկ ծնողներին հեռացրել են Viber եւ WhatsApp խմբերից, որտեղ տարածվում էին ուսումնական գործընթացին վերաբերող կարևոր տեղեկություններ։ Այս մասին իշխանություն լրատվականի հետ զրույցում ասել է ծնող Լիանա Թորոսյանը։ Ծնողները նաեւ կասկածներ են հայտնում, որ գումարը չվճարելու պատճառով երեխաների նկատմամբ ցուցաբերվել է կանխակալ վերաբերմունք նույնիսկ ավարտական քննությունների ընթացքում։ Նրանցից մեկի խոսքով գերազանց առաջադիմություն ունեցող իր երեխան ստացել է անհամաչափ ցածր գնահատական, ինչն ընտանիքը կապում է դրամահավաքներին չմասնակցելու հետ։ Ծնողների փոխանցմամբ իրենք դիմել են Երևանի քաղաքապետարանի կրթության վարչություն, ԿԳՄՍ նախարարություն, կրթության տեսչական մարմին եւ ոստիկանություն, սակայն մինչ օրս որևէ արդյունավետ արձագանք չեն ստացել։ Այդ պատճառով նրանք պահանջում են իրավապահ մարմիններից քննության առնել ոչ միայն դրամահավաքների կազմակերպման օրինականությունը, այլև դպրոցում հնարավոր կոռուպցիոն սխեմաների, պաշտոնեական լիազորությունների չարաշահման եւ երեխաների նկատմամբ խտրական վերաբերմունքի վերաբերյալ իրենց բարձրացրած ահազանգերը։